Հանուն Հոր եւ Որդվո եւ Հոգվույն Սրբո, ամեն։ Որդյակ թողյալ լիցին քեզ մեղքո։ Սիրելի հատավոր քույրեր եւ եղբայրներ, հաճախ մենք դիմում ենք Աստծուն մեր աղոթքով կամ գալիս ենք դեպի Աստված, որպեսզի Աստված փոխի մեր կյանքը, լուծի այս կամ այն խնդիրը ավելի լավ դարձնի մեր կյանքը։ Սակայն ավելի հաճախ դառնում է այն, որ Աստված ոչ թե կամենում է մեր կյանքը փոխել, այլ նախ եւ առաջ փոխել մեզ։ Մենք գալիս ենք, որպեսզի արտաքին հանգամանքները փոխվեն մեր կյանքի, մեր խնդիրները լուծվեն եւ մեր կյանքը դառնա ավելի լավը, սակայն Աստված կամենում է, որպեսզի նախ եւ առաջ մենք դառնանք ավելի լավը։ Եվ մինչև մենք դա չենք հասկանում, մեր եւ Աստծո փոխ հարաբերությունը լիարժեք չի կայանում։ Եվ այսօրվա ավետարանական դրվագը հենց նման մի պատմության մասին է։ Երբ որ Հիսուսի քարոզչության ընթացքում, երբ որ նա մի տանը Կափառնայում քաղաքում քարոզում էր, տեսնում է, որ տան երթիկը քանդում են եւ իջացնում են մահճակալի վրա անդամալույծին։ Իր ընկերները բերում են Տիրոջ ոտքերի առջև, Տերը տեսնում է այդ մարդկանց հավատքը, սակայն չի ասում, ես քեզ տալիս եմ առողջություն, չի տալիս իրեն ինչ-որ հրահանգ վեր կենալու, այլ ասում է, որդյակ, թող քո մեղքերը ներված լինեն։ Եվ անդամալույծը բժշկվում է։ Իսկապես մենք հաճախ մեզ կարող ենք տեսնել այդ համապատկերի մեջ։ Նախ եւ առաջ հիվանդությունը, մարդը անդամալույծ էր, այսինքն պարալիզացված էր, չէր կարող ոչինչ անել, միգուցե եւ չէր կարող խոսել, որովհետեւ ոչ մի երգխոսություն մենք չենք տեսնում իր եւ Քրիստոսի միջեւ։ Այդպես կենթանի մեռած վիճակ է։ Եվ նա այլևս իզորու չէր ինքներեն բերել Քրիստոսի մոտ, սակայն ուներ այդ փափագը եւ ցանկությունն եւ իր ընկերների, իր կողմնակի մարդկանց ազդեցությամբ է, որ գալիս է Տիրոջ մոտ։ Նույնիսկ մենք չենք տեսնում այդ մարդու զղջումը։ Մենք չենք տեսնում իր ապաշխարությունը կամ ցանկությունը ազատվելու մեղքից, բայց տեսնում ենք, որ Քրիստոս տեսնում է այդ մարդու սիրտը եւ տալիս է այն, ինչ իր համար անհրաժեշտ է։ Ոչ թե այն, ինչ որ խնդրում էին իր ընկերները, ոչ թե այն, ինչ որ ակնկալում էր բազմությունը կամ նույնիսկ նույն անդամալույծը, այլ տալիս է այն, ինչ որ այդ մարդուն անհրաժեշտ էր։ Իր մեղքերի քավություն, ազատում այն մեղքից, որը պատճառը հանդիսացավ այդ անդամալուծության։ Եվ Սուրբ գրքում նկարագրված հիվանդությունները, սերներս, արտահայտում են նաև մարդկանց հոգևոր հիվանդությունները, որովհետև անդամալույծ լինելը ավելի լայն իմաստով պիտի դիտարկենք։ Մարդը կարող է լինել ֆիզիկապես առողջ, կարող է ունենալ ոտքեր եւ քայլել, սակայն միաժամանակ մշտապես մոլորվել իր ճանապարհների մեջ։ Մարդը կարող է ունենալ կարողություններ, ունենալ գումար, սակայն լինել ստրուկը այդ կարողությունն եւ այդ գումարին։ Մարդը կարող է ունենալ ընտանիք, բայց չկարողանալ սիրել։ Մարդը կարող է ունենալ ամեն ինչ, բայց դրա հետ մեկտեղ չունենալ ոչինչ։ Այդպիսին է այս աշխարհի կարգը, սիրներս, եւ երբ որ մարդը կորցնում է իր հոգեվոր կարողությունները, երբ որ նա չի կարողանում ոչինչ գործել իր հոգևոր կյանքում, նա համարվում է հոգևոր անդամալույծ։ Ինչքան էլ նա լինի ֆիզիկապես առողջ, եթե նա իր կյանքում որպես քրիստոնյա ոչ մի քայլ չի կարողանում անել, եթե իր ամբողջ օրը անցնում է առանց գետ մեկ շարժման, մեկ քայլի, մեկ աղոթքի, մեկ հոգևոր խոսքի կամ քայլի, նա դադարում է ապրել որպես հոգևոր անձ եւ դառնում է հոգևոր անդամալույծ։ Եվ այդ անդամալուծությունը մարդուն միանգամից չէ, որ գալիս է կյանք, դա աստիճանաբար, պարբերաբար կրկնվող մեղքի հետևանքն է, որտեղ Տերը տեսավ այդ մարդու բուն պատճառը, որ
կար մեղք, որը կապել էր այդ մարդուն եւ այդ մեղքից արձակումը եղավ ելքը։ Միշտ չէ, որ հիվանդության պատճառը մեղքն է, սիրելիներ, որտեղ Հովանու ավետարանի 9-րդ գլխում մենք տեսնում ենք, թե ինչպես Տերը բժշկում է մարդուն ասելով, որ ոչ թե իր մեղքն էր, ոչ էլ իր ծնողների մեղքն էր, այլ այդպես պիտի լիներ, որպեսզի Աստծո փառքը գործեր իր մեջ, բայց այստեղ նա հստակ տալիս է պատճառը, այսինքն կան հիվանդություններ, որոնք մեղքի ծնունդ են, եւ կան հիվանդություններ, որոնք ընդհանուր մեղքի, այսինքն մարդկանց մեղքով վնասված լինելու արդյունքն են, դա մենք պիտի զանազանենք։ Բայց այսօրվա պատգամը հիմնականում դրա մասին չէ։ Այն մասին է, որ Տերը այցելում է մարդուն եւ պիտի տա այն, ինչ որ մարդու համար ամենակարևորն է։ Այո, մենք գալիս ենք Աստծո մոտ, որպեսզի մեր կյանքը դառնա ավելի լավը, բայց Աստված ուզում է, որպեսզի մենք դառնանք ավելի լավ մարդ, որպեսզի մենք դառնանք Աստծո պատկեր, որպեսզի մեր կյանքի ժամանակը իզուր չանցնի, որպեսզի մենք կարողանանք իմաստավորել մեր ընթացքը եւ հասկանալ եւ գիտակցել, թե ինչի համար ենք ընդհանրապես ապրում։ Եթե այդ գիտակցումը չկա եւ եթե մեր կյանքում չկա բովանդակություն, այդ կյանքի թե տևողությունը, թե ձեռքբերումները չափազանց թերի են եւ կասկածելի են։ Եվ Տերը ուզում է, որպեսզի մենք վերադառնանք դեպի ինքներս մեզ։ Վերադառնանք դեպի այն պատկերը, որ Աստված ունեցել է, երբ որ մեզ ստեղծել է կամ մեզ ուղարկել է այս աշխարհ։ Դեպի այն ծրագիրը, այն գաղափարը, որը եղել է Աստծո մտքում, երբ որ նա կամեցել է, որ մենք լինենք, որ մենք գոյություն ունենանք։ Մենք այնքան շատ ենք շեղվել այդ պատկերից եւ այդ գաղափարից, որ մեզ շատ դժվար է հետ բերել։ Եվ հաճախ Աստված թույլ է տալիս, որ մեր կյանքում տեղի ունենան այս կամ այն դժվարությունները, որպեսզի մեզ հետ բերի, որպեսզի մեզ ասի, որդյակ, քո մեղքերը քեզ ներված են, վեր կաց, քայլիր, ապրիր։ Մենք քայլում ենք մեր ոտքերով, գործում ենք մեր ձեռքերով, սակայն մեր հոգևոր քայլերը հաճախ կապված են, մենք անդամալույց ենք։ Մեր ձեռքերը գործում են այս աշխարհի համար, բայց շատ հաճախ մեր ձեռքերը գոսացած են, չորացած են բարիք գործելու համար, քրիստոնեական մեր կյանքը ապրելու համար եւ դրանք եւս անդամալույց են։ Եվ Տերը կամենում է, որպեսզի մենք վեր կենանք, որպեսզի մենք քայլենք, որպեսզի մեր ընթացքը այլևս լինի իր աչքերի առջև։ Բայց հաճախ այնքան մեծ ազդեցություն են ունում մեր վրա մեղքը, որ մենք ինքնուրույն չենք կարողանում վեր կենալ, չենք կարող նույնիսկ Քրիստոսին դիմել։ Եվ այս պատկերի մեջ տեսնում ենք, որ Քրիստոս բժշկություն է կատարում ոչ թե հիվանդի ցանկությամբ կամ աղոթքով, այլ իր ընկերների աղոթքով։ Իրենք են բերում այդ մարդուն Քրիստոսի մոտ այն հավատքով, որ Տերը կարող է բժշկել։ Եվ այս պատկերը մեզ համար եւս արդիական այն իմաստով, որ մեր շրջապատում, մեր ընկերների մեջ եւս շատ մարդիկ կան, որոնք այլևս ընդունակ չեն իրենց ոտքով գալ Քրիստոսի մոտ։ Այլևս այնքան շատ է մեղք իրենց կապել, որ իրենք ինքնուրույն չեն կարողանում այդ քայլը անել։ Եվ այստեղից մեր քայլը պիտի լինի այն, որ մենք որպես քրիստոնյա, որպես ընկեր պիտի բերենք մեր ընկերներին Սուրբ եկեղեցի, բերենք Տիրոջ մոտ եւ պատմենք Աստծո մասին։ Դա մեր հավատքով կարող է գործել, սիրելիներս։ Այսինքն Քրիստոս կարող է բժշկել մարդուն կամ դարձի բերել մարդուն մեր աղոթքով, մեր հավատքով, մեր առաստված ապավինությամբ, եթե մենք այդ մարդուն կարողանանք բերել Տիրոջ մոտ։ Եվ շատ մարդիկ կան մեր միջավայրում, որոնք ըստ երևույթի լավ մարդիկ են, որոնք արտաքուստ տեսնում ես, որ արժանի են ավելի լավ կյանքի, սակայն ինչ որ մեղք թափանցել է իրենց կյանքի մեջ եւ կապել է, եւ իրենք ինքնուրույն չեն կարողանում ազատվել այդ մեղքից։ Այդ մարդուն պետք է համարձակորեն բերել Աստուծո մոտ, բերել Սուրբ Պատարագի։ Պարզ ասած, երբ որ մենք պատրաստում ենք գնանք ուխտի, գնանք պատարագի, գնանք ինչ-որ հոգևոր միջոցառման, պիտի գտնենք մեկին եւ բերենք մեզ հետ, ասենք, որ ընկեր այս օրը
անցկացնենք ինչպես Տերն է մեզ պատվիրում, նվիրենք Տիրոջը, կամ այս մեկ ժամը, կամ այս մեկ ճանապարհը։ Եվ վստահաբար Տերը տեսնելով մեր հավատքը գործելու է, որովհետև քրիստոնեությունը անհատական պաշտամունք չէ, որ դու միայն քո հոգու համար կամ քո կարիքները բավարարելու համար պիտի գաս եկեղեցի, այլ քրիստոնեությունը համայնքային գիտակցության եւ մեկը մյուսին օգնելու, մեկը մյուսով Աստծո մոտ գնալու մասին է։ Եվ երբ որ մենք նկատում ենք այդ անդամալույցին, մենք բնականաբար իրան չպիտի ասենք, որ դու անդամալույց ես կամ մեղավոր ես կամ որովհետև մեղքը կարող է այնքան մեծ ազդեցություն ունենա մարդու վրա, որ նա կարծի, որ նա ամենաարդարն է։ Այլ աննկատ կերպով իրեն պիտի օգնենք։ Եթե չենք կարող բերել, պիտի աղոթենք իր համար։ Դրա համար շատ ջանք չի պահանջվում։ Իմանալով, որ մեր կողքին կա մարդ, որը կարիք ունի Աստծո, պիտի մենք մեր աղոթքի մեջ, մեր սրտում իր համար բարեխոսենք, իր համար աղոթենք, որպեսզի Տերը իրեն բարձրացնի եւ տա իրեն հնարավորություն իր կյանքը ապրելու Աստծո հետ, որպեսզի նա մի օր լսի Տիրոջից այն ազատուցիչ եւ փրկավետ խոսքը, որ որդյակ քո մեղքերը քեզ ներվել են, վեր կաց եւ քայլիր։ Դրանից լավ բան չկա այս աշխարհում, երբ որ մարդը ազատվում է մեղքի կապանքներից եւ սկսում է ապրել լիարժեք կերպով։ Իրականության մեջ մարդուն երջանկության համար շատ քիչ բան է պետք։ Կարող եմ ասել, որ մեկ բան է պետք մարդուն, որպեսզի նա երջանիկ լինի, դա իր մաքուր սիրտն է։ Երբ որ մարդը կարողանա մաքրվել, մաքրագործվել ամեն տեսակի մեղքից, ամեն տեսակի չար մտքերից, խորհուրդներից, հոգսերից եւ ջինջ մաքուր սրտով ապրել։ Դա մարդու երջանկության գրավականն է։ Եվ Տերը հենց այդպես է գործում, երբ որ մենք դիմում ենք իրեն, նա նախ եւ առաջ գործում է մաքրագործելու մեր սիրտը։ Խնդրենք մենք, թե չխնդրենք, մեր փրկության բանալին եւ բանաձևը հենց մեր սրտի մաքրության մեջ։ Մնացած ամեն ինչը կախված է դրանից եւ առանց դրա ամբողջ աշխարհն էլ եթե մենք շահենք եւ ունենանք, մենք երջանիկ չենք լինի։ Մենք կապրենք երջանկության պատրանքով, իլյուզիայով, սակայն չենք լինի երջանիկ, որտեղ երջանկությունը ազատագրված լինելու մեջ է։ Կապված մարդը չի կարող լինել երջանիկ։ Եվ այսօրվա ավետարանական ընթերցումը մեզ հիշեցնում է այդ մասին։ Եվ ամեն անգամ, երբ որ բացենք ավետարանը կամ ընթերցենք այս խոսքերը կամ վերհիշենք այսօրվա պատարագը, պիտի ինքներս մեզ հարց տանք. նախ եւ առաջ ով ենք մենք այդ պատմության մեջ։ Արդյոք մենք կարողանում ենք քայլել, գործել, ապրել որպես քրիստոնյա, թե ինչ որ չափով մենք եւս անդամալույց ենք եւ կարիք ունենք բժշկվելու։ Երկրորդը այն, թե մեր շրջապատում ով կա, որ մեր կարիք ունի եւ նաեւ մեր միջոցով Քրիստոսի կարիք ունի։ Եվ երրորդը պիտի հիշենք, որ երբ որ մենք գալիս ենք Աստծո մոտ, որպեսզի նա ավելի լավը դարձնի մեր կյանքը, որպեսզի նա փոխի մեր կյանքը, նա նախ եւ առաջ պիտի փոխի մեզ, որտեղ կյանքը բխում է հենց մեզանից եւ մեր սրտից։ Այդ երեքը սերունդներս պիտի ինքներս մեզ հարց տանք այս շաբաթվա ընթացքում եւ գտնենք պատասխանները, որոնք պիտի նորոգեն մեր կյանքը եւ արժանացնեն Տիրոջ մեծ շնորհներին, որին թող արժանացնի Տերը յուրաքանչյուրիդ այսօր եւ հավիտյանս ամեն։ Տիրոջ սերը, շնորհը եւ օրհնությունը թող առաջնորդի ձեզ այսօր հետ է մինչեւ հավիտյան։